Շնորհակալություն հայտնել մեր բոլոր բանախոսներին, պարոն Պողոսյանին, պարոն Մելքոնյանին, պարոն Շահնազարովին, պարոն Ալջանյան, ձեզ նախաձեռնության համար այս քննարկմանը և մեր բոլոր մասնակիցներին։ Ինչի համար եմ սենց ուզում հատկապես շնորհակալ լինել քննարկման համար, որ այսօր ցավոք Հայաստանում ազգային անհրաժեշտություն ունեցող, ազգային հիշողություն ենթադրող խնդիրների վերաբերյալ քննարկումները գնալով շատ ավելի ու ավելի պակասում են, ավելի ու ավելի հետին պլան են անցնում, ինչը իհարկե չի, այսպես ասած, ոչ մի կերպ չի արդարացնում այսօրվա աշխարհում ստեղծված իրավիճակը, հատկապես որ հակառակը պետք է ասել, այսօրվա ստեղծած աշխարհ, այսօրվա աշխարհում ստեղծված իրավիճակը շատ ու շատ ավելի մեծ ցեղասպանական ռիսկեր է ստեղծում տարբեր տիպի տարածաշրջաններում։ Եվ կարծեմ պարոն Պողոսյանը խոսեց դրա մասին, որ այսօր եթե չի աշխատում միջազգային իրավունքը, ինչ-որ մի պահ, ինչ-որ մի որոշ ժամանակ հետո դա աշխատելու է և հետո հերթով մատնացույց է անելու բոլոր այն տարածաշրջանները, որտեղ որ եղել են ցեղասպանական ռիսկեր, այդ թվում նաև Արցախի հետ և Արցախի շուրջ տեղի ունեցող իրադարձությունները։ Տեսեք, մինչ այսօր Հայոց ցեղասպանությունը ճանաչել է մոտ 30 երկիր, ավելի ճիշտ եթե ասենք 28 երկիր, որոնք 1965 թվականից առ այսօր, այսինքն ուղիղ 60 տարի այդ գործընթացը կա, ավելի պաշտոնապես 91 թվականից գործընթացը կա առ այսօր, իսկ ավելի կոնկրետ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության օրակարգում որպես առաջնահերթություն եղել է առաջին, երկրորդ և երրորդ նախագահների կառավարման տարիներին։ Հատկապես երրորդ նախագահի կառավարման տարիներին շատ մեծ շեշտադրում է դրվել ինչպես միջազգային կազմակերպությունների, այնպես էլ տարբեր երկրների, այդ թվում նաև համայնքային կառույցների, համայնքային միավորների կողմից ցեղասպանության ճանաչման գործընթացը։ Ինչու՞, որովհետև դա նաև հանդիսանում էր Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության, անվտանգային օրակարգի մաս։ Մենք միայն բարոյական խնդիր չէր լուծում Հայաստանի Հանրապետությունը։ Նույն իրավիճակը նաև երկրորդ նախագահի կառավարման ժամանակահատվածում էր։ Իսկ Հայոց ցեղասպանության ճանաչման հարյուրամյակը ավելի, այսպես ասած, հիմնավորեց հայ ժողովրդի և Հայաստանի Հանրապետության որպես միջազգային իրավունքի սուբյեկտի և որպես ցեղասպանության կրած ժողովրդի մասնակցությունը ցեղասպանությունների կանխարգելման և ցեղասպանությունը որպես հանցագործություն դատապարտման և ընդդեմ ցեղասպանական հանցագործության միջազգային բոլոր ինստիտուցիոնալ մեխանիզմները կիրառելու պայքարի առաջամարտիկը դառնալ։ Ինչպես նշվեց, հարյուրամյակի ժամանակ համահայկական հռչակագրի ընդունումը շատ ու շատ, այսպես ասած, կետերով հիմնավորում էր հայ ժողովրդի դերակատարությունը այդ հարցում, միասնականության, մեր պայքարի ճշմարտացիության, միջազգային իրավունքի վրա հենված և տարբեր սկզբունքների, միջազգային սկզբունքների վրա հենված լինելով դրա միավորման տարբեր ազգերի և պետությունների համար այն օրակարգ դարձնելու հարցը։ Ընդհանուր առմամբ 20-րդ դարում, եթե ճիշտ եմ հիշում, տարբեր տվյալներով ցեղասպանության զոհ է գնացել շուրջ 12 միլիոն մարդ։ Հայոց ցեղասպանություն, հույների, ասորիների ցեղասպանություն, հետագայում հրեաների ցեղասպանություն, հետագայում Ռուանդայում, Սուդանում, Սիրիայում, Սրեբրենիցայում, Կամբոջայում տարբեր ցեղասպանություններ, այսինքն գնահատված որպես այդպիսին ցեղասպանություններ, 20-րդ դարում բերել են այն իրավիճակին, անհրաժեշտության, որ աշխարհում նաև ՄԱԿ-ի այսպես միջազգային ուշադրության ներքո է հայտնվել ընդդեմ ցեղասպանական հանցագործության վարվող պայքարի անհրաժեշտությունը։ Եվ հարյուրամյակի շրջանակներում մեր խորհրդարանում միտք առաջացավ, այսպես խորհրդարանականներն ընդդեմ ցեղասպանական հանցագործության մի այսպես այդպես շարժում սկսել։ Երբ որ այդ միտքը սկսեցին քննարկել պետական ավելի բարձր կառույցներում, գործադիր իշխանության նախագահի աշխատակազմում և կառավարությունում, եկանք ընդհանուր այն եզրակացության, որ Հայաստանի Հանրապետությունը լիարժեք ունի բոլոր իրավական, քաղաքական, պատմական հիմքերը հիմնադրելու և առաջամարտիկը լինելու միջազգային գլոբալին, գլոբալ ֆորումին, որը առ այսօր գործում է։ Եվ 2015 թվականի ապրիլի 22-ի և 23-ին Հայաստանում հիմնադրվեց Ընդդեմ ցեղասպանական հանցագործության գլոբալ ֆորումը։ 2016 թվականին տեղի ունեցավ երկրորդ ֆորումը, որը որոշեց, որ այսօր ֆորումը դառնալու է միջազգայինորեն ճանաչված ձևաչափ և 2 տարին մեկ պարբերությամբ Հայաստանի նախաձեռնությամբ իրականացնելու է իր աշխատանքները։ 2016 թվականին ևս ընդունվեց հռչակագիր ֆորումի կողմից, հետագայում 2018 թվականին արդեն Հայաստանում իշխանափոխությունից հետո աստիճանաբար ցավոք նկատելի է, որ ֆորումի նպատակներն էլ մի փոքր արդեն շեղվում են և հատկապես 22 և 24 թվականների հրավիրված ֆորումները, որոնք չգիտես ինչի ապրիլի փոխարեն տեղափոխվեց դեկտեմբեր ամիս, ավելի ու ավելի քիչ է խոսում կամ ասենք ավելի ու ավելի շատ է լռում Հայոց ցեղասպանության մասին, ավելի շատ հումանիտար այլ նշանակության խնդիրների վրա ուշադրություն հրավիրելով։ Իհարկե իջեցնելով նաև այն բարձր նշաձողը, որը որ դրված է եղել ի սկզբանե Սերժ Սարգսյանի կառավարման տարիներին։ Ինչ վերաբերում է խորհրդարանական և պետական պաշտոնական դիվանագիտության կողմից իրականացված աշխատանքներին, պարոն Շահբազյանը մանրամասն նշեց մի շարք կարևոր իրադարձություններ, պետության կողմից կամ պետության անունից, խորհրդարանի անունից Հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացի ցանկացած նախաձեռնություն կամ դրան մասնակցություն ուներ մի քանի այսպես կարևոր շեշտադրում, ինչպես ասեցի, դա Հայաստանի Հանրապետության հայ ժողովրդի անվտանգության մասն էր, դա բարոյական խնդիր, դա Սփյուռքի միավորման, Սփյուռքի պատմական հիշողության և պատմական արդարության վերականգնման խնդիրն էր, դա ընդհանուր առմամբ աշխարհում տեղի ունեցած ցեղասպանությունների և դրանց ժխտողականության դեմ պայքարի կարևորագույն էլեմենտ էր, դա միևնույն ժամանակ նաև Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ ընդհանուր շահեր և հետաքրքրություններ առաջացնող, ընդհանուր խնդիրներ բերող, միավորող հանգամանք էր։ Եվ այս իմաստով Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը մարմնավորվում էր միջազգային օրակարգ մտած իրադարձությամբ։ Այսօր, հատկապես 20 թվականից հետո, ցավոք, Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության օրակարգը ոչ միայն նվազել, այլ աղքատացել է այնքան, որ ոչ մի էական նշանակություն ունեցող խնդիր Հայաստանի Հանրապետության շահերի տեսանկյունից կարելի ասել չկա։ Այո, կան էական նշանակություն ունեցող խնդիրներ տարածաշրջանի մասշտաբով, բայց այդտեղ յուրաքանչյուր երկիր իր, այսպես ասած, զուգն է բռնում, իսկ Հայաստանի Հանրապետությունը սպասարկում է այդ զուգ բռնելու պրոցեսը՝ մոռանալով սեփական առաջնահերթություններն ու ազգային շահերը։ Արցախի կորուստից հետո հատկապես ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացի ձայնը իջեցնելով, անվտանգային միջավայրի հետ կապված համապատասխան քաղաքականությունը անընդհատ փոփոխությունների ենթարկվելով, անհասկանալի փոփոխությունների ենթարկվելով։ Տեսեք, եթե որևէ մի այսպես հետաքրքրվող մարդ վերցնի և ուսումնասիրի այս պահին գոյություն ունեցող Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության հայեցակարգը, կասի, որ ով ասում, որ ցեղասպանության ճանաչման մասին խոսք չկա, լավ էլ գրած կամ մնացած առաջնորդող փաստաթղթերը։ Բայց փաստացի քաղաքականությունը խոսում է նրա մասին, որ Հայաստանի Հանրապետությանը թելադրում են դրսից, Հայաստանի Հանրապետության իշխանություններին թելադրում են դրսից ի հեճուկս իր շահերի, ի ընդդեմ իր շահերի։ Նույնը կառավարության ծրագիրն է, վերցրեք նաև 21-26 թվականների գործունեության ծրագիրը, գրած է ահագին բաներ, որ այսօր կարելի է նույնիսկ չքննադատել, համաձայնվել։ Բայց փաստացի իրականության մեջ, փաստացի վարվող քաղաքականության մեջ արվում է բոլորովին հակառակ, ընդդեմ Հայաստանի Հանրապետության շահերի։ Դրա համար ենք ասում, որ Հայաստանի Հանրապետության շահն է, որ շուրջը տեղի ունենում բոլորովին այլ իրավիճակներ, իրադարձություններ։ Եւ անդրադառնալով նորից օրվա խորհրդին դեկտեմբերի 9-ի, որին Հայաստանի Հանրապետությունը նաև առանձին օրենքով ճանաչեց որպես բոլոր ցեղասպանությունների հիշատակի եւ կանխարգելման օր, նորից ուզում եմ կարևորել այն հանգամանքը, որ անկախ ամեն ինչից այս ցեղասպանության պատմական հիշողությունը եւ նրա քաղաքական նշանակությունը մեր համար միշտ եղել է եւ պետք է մնա որպես արտաքին քաղաքականության եւ ներքին համերաշխության ամրանալու անվտանգություն եւ անվտանգային միջավայրի ամրապնդման համար պայքարելու եւ նմանատիպ ճակատագիր ունեցող պետությունների հետ միասին միջազգային օրակարգերում այդ խնդիրն առաջ տանելու կարևորություն, անհրաժեշտություն։ Հետևաբար եւ կոնվենցիայի խորհուրդը, եւ օրվա խորհուրդը, եւ ընդհանուր առմամբ նորից կամ ամենասկզբին ասված, սկզբից ասվածին, այսօրվա աշխարհում տեղի ունեցող ռիսկերը եւ պատերազմական ռիսկերը, որոնք որ դրված են աշխարհի առաջ, ոչ մեկ չի բացառել, որ ցեղասպանությունները ցավոք կարող են կրկնվել։ Եվ առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ, եւ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ ցավոք տեղի ունեցել ցեղասպանություններ, տարբեր ժողովուրդների մեծ ցեղասպանություններ։ Հետագայում նաև թվարկածս տարածաշրջաններում եւ երկրներում էլի քաղաքական, էթնիկ, կրոնական տարբեր հողի վրա տեղի ունեցած զանգվածային սպանություններ են ցեղասպանական ակտերի տեսքով, որոնք որ էլի քաղաքականության հետևանք են, իսկ մենք որպես ժողովուրդ դա ապրելով այդ մարդկային ողբերգությունից դուրս գալով իրավունք չունենք ուղղակի մոռանալ եւ ասել դե ոչինչ չի եղել, եկեք ամեն ինչ դնենք մի կողմի վրա ապրենք, էլի ամեն ինչ դնենք մի կողմի վրա ապրենք, բացի մեր հիշողություններից։ Մարդը որ հիշողությունը դնում է մի կողմի վրա եւ շարունակում ապրել, նորից ստիպված է լինում հաշվի նստել այն ողբերգության հետ, ինչը որ մոռացել է։ Այդպես է նա մարդկության ճակատագիրը, մենակ մենք չենք։ Դրա համար այսօր հրեաները թեկուզ ամբողջ աշխարհը ճանաչել է Հոլոքոստը, Շոան, եւ մինչեւ այսօր վճարում են տարբեր տիպի փոխհատուցումներ, միեւնույն է, որևէ հրեայի չեք կարող ասել, եկեք մոռանանք Հոլոքոստը, էլի շարունակենք բարեկամություն անել։ Իսկ իրենք բարեկամություն անում են, բայց չեն մոռանում, թե ինչ որ տեղի ունեցել իրենց։ Մենք եւս այս ցեղասպանության ճանաչման, միջազգային ճանաչման գործընթացից հրաժարվելու իրավունք չունենք։ Այդ ընթացքում հարաբերություններ կառուցելով նաև Թուրքիայի հետ, դրա փորձը մենք ունեցել ենք առնվազն երկու անգամ անկախ Հայաստանի պայմաններում։ Հետևաբար նորից պետք է շարունակել աշխարհի մյուս ժողովուրդների հետ, ամբողջ աշխարհի բոլոր շահագրգիռ կառույցների, պետությունների հետ միասին ընդդեմ ցեղասպանական հանցագործության դեմ պայքարի եւ դրա օրակարգերի առաջ տանելու համար։